Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք մեր այս սերտողությունը սկսենք դերունական աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր, որ հերգինս է Սուրբ Եղիցի անուն քո, եկեսի արքայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի։ Զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թող մերոց բարդաբանած։ Եվ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյազ մեզի չարեն, զիկոյ արքայություն և զորություն և պարք հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս որհել և խոսել և կործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորհրդոց, իպանից և իքործոց բրգյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղածս, ամեն։ Սիրելիներ, մեր աղոթքը շարունակենք 75-րդ Սաղմոսով, գոհություն կհայտնենք քեզի ով Աստված, կհռչակենք քու սուրբ անունդ և կպատմենք սքանչելի գործերդ, երբ որ որոշած ժամանակը կա և արդարությամբ պիտի դատեմ գսե Աստված, երբ աշխարհը և անոր բնակիչները սասանին, ես հաստատում պիտի պահեմ երկրին հիմերը, սնաբարձներուն գսեմ գփավե բարձենակ, ամբարիշներուն գսեմ գփավե հբարդանակ, թատրեցուցեք ձեր ամբարդաբանությունը, քորոզությամբ մի խոսիկ, արդարև թադաստանը ոչ արևելքեն գուկը, ոչ արեմուտքեն, ոչ հարավեն, ոչ ալ հյուսիսեն, այլ Աստված է թադավորը, որ մեկը կխոնարեցնե ու մույսը կբարձրացնե, որովհետև Տիրոջ ձեռքին բաժակ մգա, Փարգության թունդ քինիով լեցուն, այդ բաժակեն խմել գուտա երկրի բոլոր ամբարիշներուն, որոնք զայն պիտի քմեն իր մրրովը միասին, քալով ինձի ես հավիդյան պիտի ծնծամ, երկով պիտի ներփողեմ մեր հայրերուն Աստվածը, ամբարիշները իրենց ամբողջ հբարդությամբ պիտի խորդակվին, մինչ արդարները զորութենե զորություն պիտի բարձրանան։ Այս Սաղմոսերկուի բարերով սիրելիներ ու մանավանդ հավատքով և վստահությամբ եկեք մեր աղոթքը շարունակենք և Աստծո ողորմությունը խնդրենք, գիտնալով, անդրադառնալով, որ ինքն է աշխարհի թագավորը, ուստի Պողոս առաքյալի բարերն են, որ հստակորեն ցույց կտան մեզի, քանի ժամանակը մեր ձեռքն է, օգտագործենք այդ ժամանակը, խնդրենք Աստծուց մեր ողորմություն, խնդրենք Աստծուց մեր մեղքերու քավություն և թողություն, խնդրենք Աստծուց մեր աշխարհիս խաղաղություն, հիվանդած բժշկություն, սգավորած մխիթարություն, ընտանիքներու սերմիություն, երիտասարդներուն իմաստություն, այլ խոսքով, խնդրենք, որ իր ներկայությունը, իր սերը և խաղաղությունը անպակասն է յուրաքանչյուրիս կյանքեն ներս։ Ուստի եկեք Տեր ողորմյա աղոթքով Աստծո ողորմությունը խնդրենք և հիշենք մեր աղոթներու մեջ բոլոր այն բարակաները, որոնք իրապես այսօր, այս պահուն նեղության և դժվարության մեջ են, ցավի ու դարավանքի մեջ են։ Այդ ցավը և նեղությունը լավ ֆիզիկապես, մարմնական, հոգիի, մտքի, ինչպիսի ցավերու մեջ որ ենք, աղոթենք հավատքով և վստահությամբ և վստահ ըլլանք առավել ևս, որ Տերը ինք պիտի պատասխանե յուրաքանչյուրիս աղոթներուն։ Տերը ողորմյա, Տերը ողորմյա, Երոր
ողորմությանդ եւ կտությանդ նայե մեզ մեր յուրաքանչյուրին ով երդնավոր հայր քու ողորմությանդ եւ կտությանդ ներե մեզ մեր յուրաքանչյուրի մեղքերը ներե մեր անօրենությունները ներե մեր սխալները մեր հբարդությունը մեր քորոզությունը ինչպես դու ինքդ պատկամեցիր Սամոս 2-ին բարերով Մինչև երբ ամբարիշները պիտի հոխորդան, մինչև երբ պիտի քորոզանան, թատրեցուցեք այդ բոլորը գսես։ Այսօր ալի նույն վիճակի մեջ ենք, որպես մարտարարածներ, մորնալով քո ամենազորությունդ, մորնալով քո հանգամանքդ, մորնալով քո տեղդ և թերդ մեր ամենօրյա կյանքի մեջ, քորոզությամբ, հբարդությամբ, ամբարդավանությամբ այդպիսի նկարակրով գաբրինք մեր կյանքը ուստի գաղութեմ և գխնդրեմ ով երդնավոր հայր խոնարհության ոգին դուր մեզի խոնարեցու մեր անձերը որպես հետո բարձրանանք որ ճիշտ այդ խոնարհությունը տուն ինքդ սորվեցուցիր աշխարհ ղրգելով քո միածին որդիդ մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը որում պատկամներում մեջ այսպես փոխանցեց ասելով ինձ մեզ սորվեցեք զիհեզ եմ և խոնարհ սրտիվ իմ լուծս ձեր վրա արեք որովհետև իմ լուծս թեթև է և քաղցր սորվեցուր մեզի Տեր Հիսուս Փրկիչ սորվեցուր մեզի խոնարհեցնել մեր անձերը սորվեցուր մեզի ինչպես հեզությամբ ապրիլ որովհետև մեր եսասիրությունը մեր եսագետրոն կյանքը, մեր հբարդությունը, ուրիշ բան չեն, եթե ոչ պատճառ, որ քեզ մեհերանանք, պատճառ, որ խորդակվինք, պատճառ, որ գործանինք։ Անորամարալ գաստարարես տուն, գզգուշացնես, մարդ արարածին, որպեսի վերաթարնա, և այդ վերաթարց ապաշխարության արիտն լա,
որպեսզի զղջումով եւ խոստովանությամբ ներես մեր բոլորի մեղքերը, քավես մեր անօրենությունները, որովհետեւ դու ինքդ քու ճշմարիտ խոսքիդ համաձայն ասիր, ես մեղավորին մահը չեմ ուզեր, այլանոր թարցը եւ բրգությունը։ Այս կյանքը, որ մենք այսօր գաբրինք ով երկնավոր հայր, արիթը լա մեզ մե յուրաքանչյուրին, անդրադարձի, գիտակցության, զղջումի, ապաշխարության, վերադարձի, որբեսի այդ հավիտենական թադաստանին չենթարկվենք, այլ հավիտենական կյանքը ժառանգենք։ Գաղութենք եւ կխնդրենք քեզ մե, որ դու առաջնորդես մեր քայլերը, դու մեզի դաս իմաստությունը, դու մեր կյանքերը լեցնես Սուրբ Հոգիդ շնորհներով, որպեսզի կարենանք իրավես ոչ թե միայն լսողները լալ այդ պատգամները, այլ նաև կարենանք այդ պատգամները կատարել, գործադրել եւ իբրև Հոգիի սնունդ անով սնվիլ, մեծնալ, աճիլ, գեղեցկանալ քեզի նմանելու համար։ Գաղութենք եւ կխնդրենք բոլոր անոնց համար, որոնք տակավին քեզ մե հերույ են, որոնք խավարի մեջ կխարխափեն, գաղութենք, որ քու Սուրբ Հոգիդ լույսը, ճրակը լուսավորես անոնց հոգիները, անոնց մտքերը, որպեսզի քեզի վերադառնան։ Գաղութենք բոլոր անոնց համար, որոնք նեղության եւ դժվարության մեջ են։ Գաղութենք, որ համբերություն դաս, բժշկություն, հավատքի դոգունություն, որպեսզի հաստատում մնան, չլա դե այդ նեղությունն ու դժվարությունը պատճառը լա իրենց անգումին։ Ինչպես նաև գաղութենք ընտանիքներու սերմիության, երդասարտներու իմաստության համար, սգավորներու մխիթարության, աշխարհի խաղաղության, ղեկավարներուն խոնարհության հոգին թիր, որպեսզի անդրադառնան, որ յուրաքանչյուր մարտարարած հաշիվ ունի տալի քեզի, հաշվետվության օրը գա, ինչպես դու ինքդ պատկամեցիր եւ ասիր, դուրս հաշիվ տնտեսության քո, այնպես մրե, որ իրապես երբ այդ հաշվետվության օրը կա, կարենանք մենք արդարանալ քո առջևդ, որտեղ չկա մարտարարած, որ արդարանա, բոլորս մեղքի տակ են ինգած, ուստի կխնդրենք քու ողորմությունդ, քուտդ, քու սերդ, քու խաղաղությունդ, օգնե մեզի ով ասված, օգնե, որպեսզի կարենանք այս դժվարին պայմանները քո առաջնորդությամբ քեզի վստահելով հասնենք մինչև ավարտին, ինչ որ պատրաստած ես, բայց կարենանք այդ բոլորը հավատքով, հույսով եւ սիրով անելու եւ միշտ բարավորելու ամենասուրբ երրորդությունդ, Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմեն մինչև հավիտյանս, ամեն։ Անգամ եւս բարի երեկո սիրելիներ, ինչպես աղոթքի մեջ հիշեցինք, որ Աստված յուրաքանչյուրիս իմաստությունը տա, որտեղ Պողոս առաքյալը հստակորեն եւ բարձ ձևով կներկայացնե ասելու համար Աստծո շունչով գրված այս գիրքերը, որովհետև Աստծո շունչով են գրված, եւ երբ որ գսենք Աստծո շունչ կնշանակի Սուրբ Հոգի զորությամբ, եւ հետեւաբար գարթալու եւ առավել եւս այդ մեր գարթացածը հասկանալու պետք է որ Սուրբ Հոգին ունենանք։ Այլապես ասեմ ցեզի այդ մեր ընթերցանությունները, որ հաջող կգարթանք, եթե Աստվածաշունչի բարակային ալ գնմանի այն բոլոր տեսակի գիրքերուն, երբ իբրև հեքիաթ գիրք, երբ իբրև պատմություն գիրք, երբ իբրև պատմական գիրք, երբ իբրև տարբեր տեսակի բնույթի գիրքեր կգարթանք, նույնպես ալ պիտի գարթանք կամ կգարթանք Աստվածաշունչը։ Բայց եթե երբեք Աստվածաշունչ մատյանը դարբեր է մույս գիրքերեն, որտեղ անոր հեղինակը դարբեր է։ Մույս բոլոր գիրքերու բարակային հեղինակը մարդ արարածն է։ Այս բարակային գլխավոր հեղինակը Աստված ինք է, օգտագործելով քրիչը, մարդը, մարդու ցերկը, մարդու միտքը, միջոց իբրև, բայց խորքի մեջ հեղինակը, գլխավոր հեղինակը Աստված ինք է, իր Սուրբ Հոգի զորությամբ, իր Սուրբ Հոգի ներշնչումով այս պատգամները փոխանցած
Եվ հետևաբար կպահանջվի նաև մեզ յուրաքանչյուրեն, որ նույն Սուրբ Ոգի զորությամբ եւ ներշնչումով գարտանք այնտեղ արձանագրված պատգամները։ Ինչու՞, որտեղ երբ կհանդիպինք այնպիսի հատվածներում, ինչ որ այսօր մենք պիտի հանդիպինք Երեմիայի մարգարեության 47-ին մինչև 49 գլուխները դարօրինակ հատվածներ են։ Դարօրինակ են անոր համար, որ կարելի չէ պատկերացնել բամը, թե ինչպես գրնա ընլալ, որ Աստված մը, որուն նկարագրային քիծերը հաջող մենք գտնունենք, կամ սորված կրնան գլալ, կամ լսած կրնան գլալ, որ բարի է, ստեղծիչ է, արարիչ է, այլ խոսքով շինող է, կստեղծե, գարար է, եւ ոչ թե քանթիչ է, բայց հանգարց հանդիպինք հատվածներու, ինչ որ մեր այսօրվան հատվածները պիտի լան, եւ այնտեղ մեզի ներկայացվի գոդորածի մասին, այնտեղ մեզի ներկայացվի սպանության մասին, բادرազմի մասին։ Եվ ճիշտ այս հատվածներն են, եւ այսօր նման հատվածներն են, որոնք կուքան հաջող կարծիք շփոթ մարտնցնելու մեր մտքի մեջ եւ ասելու համար թե 5 տակարանյան Աստվածը ուրիշ Աստվածն է, որում մասին գխոսվի կամ կներկայացվի, իսկ նոր տակարանի բարակային բոլորովին ուրիշ Աստուծո մասին է խոսքը։ Բայց այդպեսին չէ։ Որտեղ մենք կճանչնանք, մենք կընդունենք, մենք կթավանենք, որ նույն Աստվածն է երեք այսօր եւ հավիտյան, 5 տակարանյան եւ նոր տակարանյան Աստվածը։ Մեկ Աստված, երրորդությամբ Հայր, Որդի եւ Սուրբ Ոգի։ Բայց հարցը կգայանա անոր մեջ, երբ որ մենք կգարտանք այս հատվածները, բայց չենք կարտար Սուրբ Ոգի առաջնորդությամբ, չենք կարտար Սուրբ Ոգի ներշնչումով, անոր օգնականությամբ, ապա մենք կհասնենք այնպիսի հանգրվանիմը, որ այսպիսի հատվածներ մեզի տարօրինակ թվին, այսպիսի հատվածներ հաջող խորտ լսվին մեր ականջին։ Բայց երբ որ մենք կգարտանք Սուրբ Ոգի առաջնորդությամբ, ավելի կբարձվի, ավելի հստակ կդառնա, որ այնտեղ եղած գոդորածները, այնտեղ եղած պատգամներ գոդորածի մասին, այնտեղ եղած պատգամներ բادرազմի մասին, խորքի մեջ ուրիշ բան չեն, եթե ոչ Աստուծո Թադաստանին, Քալիք Թադաստանին մանրագերդը, Աստծո Քալիք Թադաստանի, որ շատ ավելի ահավոր է, անոր նախաճաշակը։ Եվ հատորամարալ այսօրվան Սամոս 2-ն, 75-րդ Սամոսը իզուդեղ չէ, որ գսե, որ Թադաստանը ոչ պիտի կա արևելքեն, ոչ պիտի կա արևմուտքեն, ոչ պիտի կա հարավեն, ոչ այլ հյուսիսեն, այլ Աստված ինք է Թադավորը։ Եվ որոնց Թադավորը, ամբարիշներուն Թադավորը, որոնց Թադավորը, անոնց որոնք ուրիշ չասվածներու ետևեկացին, անոնց որոնք իր բադվիրանին հավատարիմ չգտնվեցան։ Այլ խոսքով արդար Թադաստան է, որ խորքի մեջ տեղի պիտի ունենա։ Եվ եթե երբեք ասեք, ինչի մեջ կկայանա այդ արդարությունը, կկայանա հետևյալի մեջ, սիրելիներ։ Եթե Աստված ինք է ճշմարիտ ստեղծիչը եւ արարիչը, ինք է բոլոր բարիքներուն դվիճը, աղբյուրը, հետևաբար մարդը վայելելով այդ բարիքները, ուրիշ ովևէ մեկուն իրավունքը չունի շնորհակալություն հայտնելու բացի Աստուծո։ Նույնը չէ միթե բարական մեզի որպես մարդ արարածներ։ Եթե երբեք մենք այսօր ծնողներ ենք, հայրեր կամ մայրեր ենք, եւ մենք ունենք մեր զավակները, եւ մեր ամբողջ կյանքը ընձայաբերած ենք, մեր ամբողջ կյանքը նվիրած ենք մեր զավակներուն, իր բոլոր երեսներում վրայով, այսինքն դնդեսապես առողջապահական իմաստով, ուսման իմաստով, սննդականունի իմաստով, բոլոր երևույթներով, երբ որ սակայն հանգարց մեր երեխաները, մեր զավակները իրենց շնորհակալությունը հայտնեն ուրիշին, որ ոչինչ ունի, ուրիշին, որ ոչինչ տված է իրեն այդ զավակին։ Ինչ պիտի զգայիք դուք, որպես ծնողներ։ Պիտի չնեղվեիք, պիտի չսարսափեիք, պիտի չընդվզեիք, անպայմանորեն։ Ապա որքան առավել եւս Աստված ինք, երբ մանավանդ Տերը գսե, Աստված գսե, ես նախանցոտ Աստված եմ, նախանցախնդիր եմ, բծախնդիր եմ իմ անվանս համար, որտեղ այդ անունը սիրելիներ, սովորական անունը չէ, որ մենք հաճախ մեր լեզվին մեջ կօգտագործենք, Աստված, Տեր, Արարիչ, Ստեղծիչ։ Աստծո անունը գիտեք ինչ է, Աստծո անունը Սուրբ է։ Եվ գսե ինչպես կրնալ, որ Սուրբը անսուրբերուն դաս։ Ինչպես կլալ, որ ինչ բան որ գվերապերի Սուրբին, այդ բոլորը դրամատրես անսուրբին։ Եվ այս բարակային Աստծո ընդվզումը ինչու է։
Երբ որ մարդ արարած այսօր այս բոլոր բարիքները վայելել է հետո, իր շնորհակալությունը, իր երկրպագությունը, իր ծառայությունը գնեբորուն չասվածներուն։ Եվ ճիշտ անդորամար է, որ դերը այդ Թադաստանը, երբ որ մեզի կներկայացնե Երեմիայի մարգարեության մեջ, մեզի հաճախ անդրամապանական գտվի, մեզի հաճախ անընդունելի գտվի։ Ինչպես գտնալով Աստված ինքը թելադրե, ըստ համար գոդորե այսինչ ազգը, գոդորե այսինչ ցեղը, գոդորե այսինչ ժողովուրդը։ Ինչպես գտնալով Աստված ինքը թելադրե գոդորելու մասին։ Սակայն խորքի մեջ գիտեք, այդ բոլորը նախաճաշակներ են ապաշխարության, նախաճաշակներ են զղջումի, խոստովանության, արիտ, թարցի, վերաթարցի, որպեսզի չհասնին այն մեծ Թադաստանին, որ հավիտենապես է, այսինքն անոր որոշումը այլես անդրադարձը չունի։ Եվ անորոմանալ մեր առօրյա կյանքի այս երկրավոր ժամանակավոր կյանքի ընթացքին եղած բադահելիքները Պողոս առաքյալը կներկայացնի որպես արիտ, որ Աստված կսի եթե կհամբերե եւ այդ համբերության մեջ են հաճախ եթե գթույլադրե որոշ բաներ, այդ բոլորը մեր բարիքին համար են խորքի մեջ։ Եվ ադորամար առաքյալը կսե օրինակ վերցուցեք այդ բոլորը, անցյալին արձանագրվածները այսօրվան համար օրինակ վերցուցեք։ Բայց ցավոք սրտի մենք որպես մարդ արարածներ այնպիսի նկարակիրը կամ այնպիսի թրվածը կամ այնպիսի բնություն ունենք, այնքան adem որ մորտիս վրա չէ բադահած, այնքան adem որ մորտիս վրա չէ մզգացած, կարծեք ինձի հետ գործ չունի։ Գիտեք հաճախ երբ որ հետևյալ օրինակը միգուցե տարօրինակ թվի այդ օրինակը, բայց այդպես է ճշմարտությունը։ Մենք հաճախ երբ որ ներկա գնանք ուղարկավորության, թաղման գարքի, մեր հարազատն է, մեր բարեկամն է, մեր գործընկերն է, մեր ազգականն է, ով որ է այնտեղ ննչեցյալը, որուն համար աղոտ կբարձրացվի, այդ արարողության բահուն, որքանով կմտածենք մեր մասին, այսինքն, եթե այսօր ինքն է այնտեղ ննչեցյալը, վաղ իմ գարկս է, մույս օրը քու գարկն է, ուրիշ օրը ուրիշի մը գարկն է, բայց հաճախ մենք գիտենք ինչու ես, մենք հաճախ ներկա գլանք թաղման արարողության, հուղարկավորության, բարդականություն է ճիշտ է, վերջին հարկանք է ճիշտ է, հարազատ է, ազգական է, բարեկամ է, այդ բոլորը կան ճիշտ է, բայց այնտեղ հուղարկավորության, թաղման գարկի հիմնական նպատակներուն նաև առաջին ուրիշ բան չէ, եթե ոչ հիշեցում է մարդ արարածին, որ ով մարդ արարած, քու օրերդ հաշվված են գսես Ամոս 2, թուն կնմանիս վայրի ծաղիկին այսօր գաս վաղը չգաս, նույնիսկ անոր տեղնա չես գիտեր ուր է։ Եվ այս բոլորը ներածական, իբրեգան, բացատրական գիտեք ինչու է, որտեղ մենք այսօր ունենք հատվածը 47-ին 49 գլուխներն են Երեմիայի մարգարեության։ Որ այս 3 գլուխները խորքի մեջ կխոսին գործանումի մասին բղշտացիներուն, Մովափի գործանումի մասին, Դիրոջ Թադաստանը Ամմոնի մասին, Եթովի մասին, Դամասկոսի մասին եւ ընդհանրապես այն շրջակայքը ապրող ժողովուրդներու կամ ցեղերու կամ ցեղախումբերու, որոնք պիտի ենթարկվին Աստուծո Թադաստանին։ Եթե հարց տանք ինչու պետք է որ ենթարկվին Աստծո Թադաստանին, որտեղ նախ առաջին հերթին Աստված ինքը թադավորն է ամբողջ աշխարհին, ոչ թե միայն իր ժողովրդին, այլ բոլոր մարդկության։ Եվ հետաքրական ուր է, երբ որ Աստված ինքը իր պատգամները փոխանցեց Երեմիայի մարգարեին, եւ Երեմիա մարգարեն ինքը իր գարքին փոխանցեց իր ժողովրդին, Ադիգա ցույց տվա, որ Աստված իր Թադաստանը կսկսի իր իսկ ժողովուրդեն, Թադաստանը կսկսի իր իսկ դունեն, եւ ինչպես Քրիստոս պիտի ասեր, իմ Թադաստանը կսկսին դունեն, այսինքն տաճարեն, Աստծո դունեն, հոնուր որ Աստծո համար իբրև վայր նշանակված էր, այնինչ որ Աստծո համար շինված էր, Աստծո դուն որպես եկած է Աստված այդ Թադաստանը տեսնելու։ Ինչու? Որտեղ այդ նույն իսկ ժողովուրդը, որուն համար գանչվեցավ Աստծո ժողովուրդը լալու, այդ ժողովուրդը իր հավատարմությունը չբահեց։ Այն ժողովուրդը, որ ազատագրվեցավ Եգիպտոսից տրգութենեն,
ապրեցավ 40 տարիներ անապատի մեջ, գերակրվեցավ մանանայով, գերակրվեցավ լորամարքիներով, խմեց աբարաժեն ժայթքող ջուրով եւ գնաց մինչեւ խոստացված երկիր ժառանգելու։ Այդ բոլորի մեջ ինչ պետք է տեսներ այս ժողովուրդը։ Աստծո ներկայությունը։ Եվ Աստծո ներկայությունը ասելով ինչ պետք է տեսներ այդ ներկայության մեջ։ Այդ մտերմությունը եւ հարազատությունը Աստված եւ իր ժողովուրդը, հայր եւ որդի, հայր եւ զավակ։ Եվ սակայն այս նույն ժողովուրդը, երբ որ մտավ խոստացված երկիր, եւ Աստված ինքը սկիզբեն պատվիրած էր այս ժողովրդին, այս ժողովուրդը սիրեներ անկիդակ չէր, չսենք հաճախ չենք գիտեր մենք։ Չէ։ Աստված սկիզբեն դվավ ինչ որ պետք էր մարդուս համար։ Եվ ադիգա երկրորդ օրինաց կրկին 29 գլուխ 29-րդ համարի մեջ կգարտանք, ինչ որ Աստուծո գվերապերի գսե Աստծո հադուկ է։ Իսկ ինչ որ մարդուս համար հադուկ է, ինչ որ մարդուս համար գվերապերի, այդ բոլորը դվավ գսե դերը։ Եվ ինչ զգուշացուց այս ժողովրդին։ Ասապես նախքան խոստացված երկիր մտնելդ, ես քեզի զգուշացնեմ։ Այնտեղ դու երբ որ մտնես, այնտեղ պիտի հանդիպիս մարդոց ժողովուրդներու ցեղախումբերու, զգուշ եղիր, զգուշ եղիր։ Քու բարտականությունը դե, երբ որ մտնես խոստացված երկիր, այդ ժողովուրդներուն, այդ ցեղախումբերուն, ցեղերուն, դու պետք է որ իմ վգաս ըլլաս, այսինքն Աստծո մասին վկայություն տաս։ Եվ Աստծո մասին վկայություն տալ, ինչ որ քու քալիք սերունդներուն պիտի վկայեիր, նաև մյուս ազգերուն վկայելու համար, մյուս ժողովուրդներուն վկայելու համար։ Եվ ինչ պիտի վկայեիր քու սերունդին, եւ ինչ պետք է որ վկայեիր այդ մյուս ցեղերուն, ցեղախումբերուն։ Եթե ոչ, ով է այն Աստվածը, որ դու գբաշտես։ Այն Աստվածը, որ զիս ազատագրեց մեղքի ստրգութենեն։ Այն Աստվածը, որ զիս ազատագրեց Եգիպտոսի ստրգութենեն։ Եվ դու աչքերովը տեսար վկայեցիր այդ բոլորի մասին, թե ինչպես Աստված հարվածեց Եգիպտոսի չասվածության։ Ինչպես Աստված հարված տվավ Եգիպտոսի ամբողջ այսպես ասած այդ վեհության, փարավոնին այդ ուժին։ Եվ դու տեսար գսա այդ բոլորը։ Եվ մանավանդ ոչ թե միայն այդ հարվածները տեսար, նաև տեսար, որ Տերը ինչպես քեզ ազատագրեց վերջին հարվածեն։ Եվ ինչ էր այդ վերջին հարվածը։ Անտրանիկներու մահը։ Եվ այդ անտրանիկներու մահը չպատահելու համար ինչ պատվիրեց Տերը։ 1 տարեկան մինչև քառնուկ մզինե մորթե, անոր արյունը կսե, թրանդ մուտքին, որբեսի, երբ որ հրեշտակը անցնի հարվածելու, դեսնի այդ արյան նշանը, եւ քեզ ազատե այդ հարվածեն։ Եվ հետո դու տեսար ինչպես Կարմիր ծովը անցար։ Դու վկայեցիր, վայելեցիր 40 տարիներու այդ բարիքները։ Եվ երբ որ հիմա մտար խոստացված երկիր, փոխանակ այդ բոլորի մասին վկայելու, փոխանակ այդ բոլորը ներկայացնելու քու սերունդին եւ քու շրջակայքը ապրող սերունդներուն, ցեղերուն, ցեղակումբերուն, ընդհակառակը գսե, դու մորցար այդ բոլորը եւ հետևեցար անոնց ապրելակերպին, հետևեցար անոնց գենցաղին եւ այդ գենցաղը ընդօրինակեցիր, փոխանակ անոնց սորվեցնելու ինչ է եւ ինչպես կրնալալ ճշմարիտ Աստված մաշտություն։ Եվ քայսնելու համար պիտի գոտորվիս, որու գոմե Նաբուկոդոնոսորի, Բաբելոնի թագավորը պիտի հարցակի, պիտի գոտորեքես։ Այսինքն ինչ կվերապերի Աստծո Թադաստանը իր ժողովրդին։ Բայց սիրեներ եկեք տեսեք, որ Աստված նաև թադավոր է ամբողջ աշխարհի, ամբողջ մարդկության։ Ինչու՞, որտեղ ինքը ստեղծիչն է, ինքն է արարիչը, ուրիշ արարիչ չկա, կա մեկ արարիչ, մեկ ստեղծիչ, Տեր ինք, Աստված ինք, որուն անդեսանելի պատկերը մաննացում եղավ Հիսուս Քրիստոսը։ Եվ հետևաբար, հիմա եկած է պահը, որ Թադաստան դեսնե Տերը իր շրջակայք եղող, իր ժողովրդի Իսրայելի շրջակայք եղող ժողովուրդներում, որը նաև նույն այդ ժողովուրդները, եթե բամը գիտեին, որ ովքեր են այս իսրայելացիները, ջանցված են որպես Աստծո ժողովուրդ, եթե Աստված իր ժողովրդին այսպես կվերապերի, որքան առավել ևս պիտի վերապերի մեզի հետ կսեն, որոնք չեն ջանչնած Աստված։ Եվ ադոր համար մեկ առ մեկ կերտա,
Եվ ովքեր որոնք գաբրեին այդ միջավայրի մեջ, ովքեր որոնք գործեին այդ միջավայրի մեջ, ովքեր որոնք ուղղակի կամ անուղղակիորեն աստեցություն ունեցած են Իսրայելի ժողովրդի վրա, անոնք եւս Տատաստանի կենտարկվին։ Եվ հիմա դեսեք, անոնց հանցանքը ինչ է, երբ որ Իսրայելը ինք ուզե ընդօրինակել անոնց կյանքի կենցաղի ապրելակերպը կամ ցևը, սրաներ հարցը ոչ թե Իսրայելը կընդօրինակի անոնց կենցաղը կամ ապրելակերպը, հարցը այն է, որ եթե երբեք Աստծո ժողովուրդը հավատարիմ չեղավ Աստծո տված բادվիրաններուն, որ ճշմարիտ Աստված ճշտությունն է, որքան առավել եւս այդ մույս ժողովուրդները, որոնք ընդհանրապես Աստված չեն ճանչնար։ Եվ հիմա դեսեք, եթե Աստված չեն ճանչնար, ինչն է իրենց մեղքը, որ Աստված Տատաստանի կանչե։ Բողոս Արաքյալը գիտեք ինչ կսե։ Հռոմեացիներու նամակի մեջ։ Աստված կսե մարդու սրբի մեջ, որպես արարիչ ստեղծիչը իր պատկերով եւ նմանությամբ ստեղծած մարդուն սրդին մեջ խիղճ որ աջակ կգոչենք, այդ սրդի մեջ կսե կատեցուց, կաթիլ մտվավ, գաբը ունենալու արարիչ արարած հասկացողության։ Եթե կսե Իսրայելին դրվեցավ բադվիրաններ, որպես այդ բադվիրաններով թաստիարակվի, բադվիրաններով գարձես ճանչնազ Աստված, բադվիրաններուն համացայն նաև ապրելակերպ ունենա, որ Աստծո կամքին համացայն պետք է լա, մույսներու բարակային կսե, եթե քարե տախտակները չունին, ապա իրենց սրդի տախտակներու վրա արձանագրված ունին արարիչին ներգայությունը։ Այդ ուրիշ հարց, որ մարդ արարածը ինք գուզե անկիդանալ այդ բոլորին։ Մարդ արարածը ինք գուզե հերանալ այդ բոլորեն, որտեղ մարդու մեջ կա նաև ինչը, աթամի վիճակը։ Ով էր աթամ, ուզեց պահվդիլ Աստծո ներկայությունեն։ Ինչու, որտեղ իր մեջ ուներ նաև ինչ այդ ըբարդությունը, իր մեջ ուներ նաև ինչ այդ ամփարտավանությունը, իր մեջ ուներ նաև այդ քորոզությունը։ Այլապես ասված աթամին էր ինչպիսին վիճակ ուներ, մտերմության։ Եվ այդիկա մենք կգարտանք ծննդոց գրքի մեջ, աթամ ուր ես։ Եվ սակայն այդ բոլորը տեսնելով անտերց, Տերը գսե, մարդուն սրտի մեջ չարություն կա, մարդուն հոգին ծարավի է, ինչպես Սամոս 2 գսե, ծարավի է իր դերը փնտրելու, անով գոհացնելու, անով բավարարվելու, անով հագեցնելու իր բաբակը, սակայն մարդուն վիճակը, մարդուն գիրկը, մարդուն ցանկությունը, այս մարմին գոչվածը, որ խորքի մեջ դրված էր իբրև, այսպես ասած, դեղ միջավայր, որում մեջ ապրելով այդ հոգին, եւ որտես որ այդ մարմինը վերածվեցավ ինչի, արքայական թագավորական վիճակի, որ ինքզին քաճախ կբարդատրե այդ հոգին վրա, հագեցնելու համար իր գիրքերն ու իր ցանկությունները։ Եվ այսօրվա մարդը ինչ կնե խորքի մեջ։ Այսօրվա մարդը ուրիշ բան չներ, եթե ոչ իր գիրքերն ու իր ցանկությունները գոհացնե, հակուր տալու, իր բաբակը հագեցնելու համար։ Եվ adorամարալ Տերը իբրև օրինակ, ինչպես Սոթոմ Գոմորի բարական, ինչպես Նոյի բարական, նույնպես մեր այսօրվան հատվածները Երեմիայի մարգարեության գուքան ցույց տալու, որ Աստված ինք թադավորն է, միակ թադավորն է, արդար ու ճշմարիտ թադավորն է, եւ երբ որ հարմար ժամանակը հասնի այդ Տատաստանին, ուրեմն Աստված այդ Տատաստանը պիտի տեսնե։ Եվ adorամարալ ահավասիկ կարգը կհասնի փղշտացիներուն։ Փղշտացիները այն ցեղերն են կամ այն ցեղախումբն են, ժողովուրդներն են, որոնք կապրեին այդ միջավայրի մեջ, եւ փղշտացին որպես անոնք կոդորվին։ Հետաքրքրական է հետեւյալ արտահայտությունը, երբ որ գսե, ով դիրոջ սուրը, մինչև երբ հանդարտ պիտի չգենաս, քու բադյանը թարցիր, հանգչե ու լրե։ Ինչպես կրնա հանդարտ գենալ, երբ դերը անոր հրամայեր է։ Այսին երբ որ ժամանակը հասել է սիրեներ Տատաստանի, ուրեմն այդ Տատաստանը դեղի պիտի ունենա։ Եթե ասված հրամայած է, ուրեմն այդ հրամայածը պիտի կատարվի։ Սուրը իր գործը պիտի կատարե, մինչև որ հասնի իր ավարտին։ Դերը իր Տատաստանը պիտի տեսնե, մինչև որ ամեն ինչ իր ավարտին
հասնի։ Ճիշտ է, մեզի համար քիչ տարօրինակ կտվի, մեզի համար հաճախ անընդունելի կտվի, բայց դեր անունը վրան է, դերը ինքն է, մենք դերը չենք, մենք հաճախ կկարծենք, որ դերն ենք, մեզի ուրիշ բարդականություն դրվեցավ սիրելներ, մեզի դրվեցավ դիրություն ընելու, մենք դերը չենք, մենք հաճախ կկարծենք, որ մենք ենք դերն ու դիրական այս բոլորին, մենք ենք դերը այս կյանքին, մենք ենք դերը այս գալվածին, մենք ենք դերը այս տրամին, մենք ենք դերը այս հարստության, մենք ենք դերը այս բգականին, մենք ենք դերը այս ուսման, մենք ենք դերը այս քիրության, բայց խորքի մեջ մենք չենք դերը այս բոլորին։ Աստված այս բոլորը տված է մեզի, որպեսզի մենք դիրություն ունենք, դիրություն, ինչպես օրինակ երբ որ ես երեխամ ունիմ կամ հարստում ինչ որ ունիմ, գուդամ մեգումը, որ մինչև իմ վերաթարցս դիրությունն է անոր, դեր այսին պաշտպանե, հոգ տանի անոր, բամ երևակայցեք երեխամ ունինք, և մենք մինի ճամպորտենք, մեզ են չենք կրնար տանիլ այդ երեխան, և մենք մեր ասկագանին, մեր հարազատին, մեր պարգամին, կսենք գիտես ինչ, օրոմը, շապատոմը, ժամոմը, բիդի պարցագային, կրնաս հոգ տանիլ այս երեխային, գրնաս դերը լալ այս երեխային, և ծեր վերադարձին, երբ որ կպահանջեք այդ երեխան, այդ անձս է, այդ երեխան իմն է, ինչպես կուգնի այդ երեխան, նույնն ալ բարական այստեղ, եթե դերը հրամայած է Թատաստան տեսնելու, ուրեմն դերը պիտի տեսնե այդ Թատաստանը, գարդը ու կա Մովապին, Մովապալ պիտի չբարձենա, ինչ բանով որ կբարձենա, Մովապը պիտի գործանի, քու կանցերուտ և կործերուտ ապավինելուտ համար թունալ պիտի արնվիս։ Տեսեք, ասո Թատաստանը սիրելիներ, բադահական, կմահաճ Թատաստան չէ, որ տեղի կունենա։ Անոր ամանակի ճահճսվեցավ, ասված ինք է միակ ճշմարիտ ու արդար թատավորը։ Եվ տեսեք, յուրաքանչյուրի Թատաստանին թրտաբատճարը մեզի կներկայացնե։ Հբարդացար, քու ունեցածովդ, քու հարստությանբդ, քու կործերովդ։ Եվ ճիշտ անոր համար պիտի արնվիս, անոր համար պիտի գործանվիս։ Պատճառ մը գուտա դերը։ Բադահականորեն հարվածը չէ որ գուտա դերը։ Բադահականորեն գոդորած չէ որ գթելատրե կամ գբադվիրե դերը։ Բայց որտեղ ես դու բանով մը գհբարդանաս, որ խորքի մեջ քու գտ չէ։ Եվ անոր համար այդ հարվածը որ պիտի կա, եւ խորքի մեջ որու պիտի կա, խորքի մեջ քեզի պիտի չկա, խորքի մեջ պիտի կա անոր, որով դու կբարձենաս։ Այսինքն երբ որ քեզ մի հատ հարստություն արնվի, պիտի սկսես մտածել, որ եթե երբեք ես այս հարստության գաբավինեի, չի գա իմ այդ հարստությունը։ Եթե երբեք ես իմ առողջությանս գաբավինեի, հիմա չունիմ այդ առողջությունը։ Եթե երբեք ես իմ գիտությանս գաբավինեի, հիմա չի գա այդ ուղեղը որ կկործե։ Սկսած եմ մորնալու, հիշողությունս չկա այլևս։ Եվ ինչին կբարձենա երթում։ Եվ Պողոս Արաքյալ ճիշտ ատորամար կսե։ Կաբլիցի, որ ոյ մեկ բանով բարձենամ, բայց միայն Հիսուս Քրիստոսի խաչով։ Եվ հավասիկ Մովապին ուկա եւ կսե, թում որովհետեւ կբարձենայիր, քու հարստությանբդ, քու գործերովդ, քու ունեցածովդ, այդ բոլորը պիտի արնվին։ Կամովսը, որ մովապացիներու չասվածությունն է, նաև անիկա պիտի գործանի, քերության պիտի երթա, իր քուրմերով եւ իր իշխաններովը մեկտեղ։ Եվ այս բոլորը խորքի մեջ ուրիշ բան չեն սիրելիներ, ցույց տալու մարդուն, այլ խոսքով փանալու աչքերը մարդ արարածին։ Եվ ասելու, եթե այդ կամովս անունն է կամ ինչ անուններ, որ դրված են այդ չասվածություններուն, եթե անոնք են, որում թուն գաբավինիս, եթե անոնց վրա է, որ թուն տրած ես քու հույսըդ, որն ամարա Պողոս Արաքյալը ինչ կսե, անոնք ոչ կլսեն, ոչ կտեսնեն, ոչ կքալեն, ոչ կսկան, արձաններ են։ Եվ մենք այդ արձաններուն հույս վստահություն տրածենք։ Հաջող կրնանք այդ արձանները չունենալ, ասեմ ցեզի, բայց
ուրիշ վտանգավոր երևույթներ կան, որ մեզ կդարձնեն գրաբաշխության վիճակի մեջ։ Ինչն են եսը, իմ ունեցած գիտությունս, իմ ունեցած հարստությունս, իմ ունեցած ինչքերս, իմ ունեցած վկայականներս, այդ բոլորը խորքի մեջ դարձյալ կդառնան գուրքեր, եւ մենք կդառնանք գրաբաշխներ։ Եվ ադորամարալ Քրիստոս իր փորձությունը, որ ունեցավ անապատի մեջ, ինչպես ներկայացուց։ Քո կյանքիդ մեջ ուրիշ չասվածներ չունենաս, ու միայն ճշմարիտ աստուծույթ երկրպագություն ունես։ Եվ Աստծո երկրպագել կնշանակե անոր ծառայությունն է, որտեղ Պողոս առաքյալը գսե, ինչ բանի որ ծառայեք, անոր ծառան կդառնաք։ Մենք հաճախ կգարցենք սիրեներ, որ մենք դերն ենք մեր այդ ամբողջ ունեցածին, խորքի մեջ սակայն գիտեք, որ մենք ծառայություն կրենք մեր այդ ունեցածին։ Ամենաբարձ օրինակը այսօր երբ որ հարստություն ունենք, եւ այդ հարստությունը բամը սկսի վտանգվի, մեր ամբողջ միտքը, ուշքը, մեր ամբողջ կենտրոնացումը ուր կլա այդ հարստության վրա։ Ինչ եղավ, ինչպես եղավ, ուր պիտի լա, ինչ պիտի լա, հանգարց գործընծուցի, հանգաճու։ Ազատ եմ, ազատ չեմ։ Գնշան այդ հարստությունը զիս ստրգացուցած է։ Այդ հարստությունը իմ ամբողջ միտքը ուշքս ամբողջությամբ գլանած է։ Եվ զիս դարձուցած է ստրուկ։ Եվ ազատ չեմ գնալ մտածել, հանգիստ չեմ գնալ կնանալ։ Եվ հիմա ով է դերը։ Ես չեմ այդ հարստության դերը։ Այդ հարստությունն է, որ դարձած է իմ դերս։ Ես կգարցեմ հաճախ, որ ես կուզեմ այսպես սնել, եւ որովհետեւ հարուստ եմ գրնա մնել, չէ։ Խորքի մեջ թուն չէ։ Խորքի մեջ քու մեջդ եղած այդ չարը, այդ մեղ դրված այդ փույնը, այդ ցանկությունները, այդ գիրքերը դեն, որ գուքան քեզ ինչ անելու, քեզ ստրգացնելու, եւ այլևս թունք ու անցի դերը չես։ Նույնպես ալ Մովաբը իր քուրմերով, իր իշխաններով, իր այդ ամբողջ չասվածությամբ, որուն գաբավիներ, որուն գվստահեր, պիտի կա ժամանակ գսե թունալ պիտի գոդորվիս։ Հաջորդ Թադաստանը դերը կտեսնե Թադաստան Ամոնին, Ամոնացիներու բարակային ալ անոնց չասվածությունը գոչված էր մեղքոմ, որ դարձյալ քերության պիտի դարվի իր քուրմերով եւ իշխաններով։ Անալ աբստամբ հբարդացող, քանցերու աբավինող եւ հոխորդացող, որուն համարալ գսե, իմ վրաս ով գրլակալ, ով գրնազիս տավալել, այնքան հարուստ եմ, այնքան ուժեղ եմ, զորքերս, հարստությունս, ինչքերս այնքան փավարան եւ ավելի են, ով գրնա իմ վրաս կալ։ Գիշեցն է պամը մեզի, Քրիստոսի պատմած արագը անմիտ հարուստին, ինչքերս շատցան, փերքերս շատ են, ամպարներս, շտեմարաններս փոքր են, ինչ պետք է ենեմ, պետք է ենթարցակեմ։ Ես եմ հարուստը, եւ արագը ինչպես կվերջանա, ով անմիտ կսե, այս գիշեր, վաղնալ չէ, այս գիշեր, հոգիտ քեզ մե պիտի առնվի։ Սիրելիներ, այս բոլոր գիտեք ինչու են, այս բոլորը սարսափեցնելու համար չեն։ Այս բոլորը Աստված կուզե, որ արի տա մարդուն, որպեսզի մարդը ինքը արթնա իր թմփիրեն, արթնա մեղքի դիեմի մեջ այդ եղած վիճակեն ստրգութենեն դուրս կա։ Ինչպես էր բարեկամ, մեծարուստ երիտասարդին, փափակում էր։ Բարի վարդապետ, ես կփափակիմ, ես ցանկություն ունիմ, ես կուզեմ, ինչ կուզես, ես կուզեմ հավիտենական կյանք շարունակել։ Գսե շատ լավ բան կուզես, բայց քեզի համար արգելք մը կա։ Գսե ինչ արգելք է։ Գսե պատվիրանները բահել գիտես, բահացես, գսե մանկութեն ես գիտեմ։ Լավ գսե քեզի միայն մեկ բան կբացի։ Գիտեմ, որ հարուստ ես, ունեցածը դուր, եթե վեսել։ Գսե դրտնեցավ մեզ հարուստը, որտեղ չվերցավ հրաժարին, կարելի է հրաժարին, մենք ամբողջ կյանք նվիրած ենք, մենք ամբողջ գիշերը ցերեկը խառնած ենք, աշխատած ենք, դրան վաստակած ենք, գործի հաջողություն ունեցած ենք,
Այո, այդ բոլորը հրացենք, ֆաբրիկներ շինացենք, կորձավորներ բահացենք, հրացենք, շատ լավ հրացենք, բայց պիտի կարենանք հրաժարիլ այդ բոլորեն։ Տեսեք, եթե չգրցանք հրաժարիլ մեր գենթանության, ապա մահը պիտի կա, մահը պիտի կա։ Եվ մեզ պիտի տնե այնպիսի վիճակի մեջ, որ ուզենք կամ չուզենք, պիտի հրաժարենք։ Որտև հոպը գսե այսպես, մեր գեգա աշխար և մեր կվերադառնան այս աշխարհին։ Մերկ, իմորե ծնած։ Մեզ մի ովքեր երբ որ ծնան, հակուստով ծնան։ Մեզ մի ովքեր երբ որ ծնան, իրենց թևերուն վրա աթամանտներ կամ ոսկեղեններ գային։ Ովքեր այդպես ծնան, ոչ ոք։ Ուրեմն ինչպես որ եկած ենք, այդպես ալ կվերադառնանք։ Իսկ մեզի գրվածները, փարիկներ են, արիտներ են, անով դերը փարավորելու, դերը փարապանելու և ընդագարակը այդ բոլորին ստրուկը չլալու, որտե պիտի կա բահը, երբ ասված այդ դատաստանը պիտի տեսնենք։ Բայց չհուսահատենք, որտե այստեղ ևս ինչպես իր ժողովրդի բարակային, ասվածը գոդորածի պատիժի հետ մեկտեղ նաև խոստում ուղդա ազատագրելու իր ժողովուրդը։ Այստեղ ևս այդ գեղեցիկ խոստումը դա և տեսեք ինչ կսե։ Այս բոլոր գոդորածները ցույց կտա, որպես արիտ ապաշխարության դարձի և անդրադարձի, որպեսզի մեղավոր, ամբարիշտ, հպարտ, մարդ արարածը դարձի կա և դերեսին բրգե գալիք դատաստանեն, ամմոնի որդիներուն ըսե քերութենեն պիտի դարձնեմ զիրենք։ Ամմոնի որդիները իսրայելացիները չեն, ամմոնի որդիները հետանոսներ են, ամմոնի որդիները չասվածություն ունին և անոր երկրպագություն ունեն, բայց այդ գոդորածեն հետո պիտի դարձնեմ ագնարգությունն է, թալիք այն փրկության, որ պիտի իրա կործվեր, կատարելա կործվեր Հիսուս Քրիստոսով, ոչ միայն Իսրայելի ժողովրդին համար, այլ նաև հետանոս աշխարհին, որ կնշանակե, երբ որ Հիսուս խաչվեցավ, թաղվեցավ, երրորդ օրը հարություն արավ, համբարձավ հորը աջ կողմը նստավ, և իր այդ խաչելությունը, բադարակումը մեղքերու կամության և թողության համար էին, ոչ թե միայն Իսրայելի ժողովրդին, այլ նաև հետանոս աշխարհին։ Եվ այդ հետանոս աշխարհին քարոզչությունը ով հանձն մի դառներ, Պողոս Արաքյալ, ինչպես նաև առաքյալներ իրենք, բայց հիմնականի մեջ Պողոս Արաքյալ։ Եվ Պողոս Արաքյալ պիտի երթար հետանոս աշխարհին ինչ ընելու համար, ավետարանը քարոզելու, փարի լուրը տարածելու։ Եվ տեսեք Աստծո պատկանները ինչպիսին են։ Եվ այն էր, որ քիչ առաջ ասվեցավ, մենք չառնենք այնպես մը, որ այս հատվածները միայն գոդորածի մասին կխոսի։ Մենք չառնենք այս հատվածները այնպես մը, որ ասված միայն գոդորած կպատվիրե, պետք է գոդորվին, պետք է սպանվին, որ հաջող մեզի խորտ կլսվի, խորտ կտվի, անընդունելի կտվի, չէ, բայց շարունակենք հատվածը։ Եվ հատվածին այսպես մեկ դեղմը, մեկ նախատասությունը, գուկա մեզի տալու այդ հույսը, գուկա մեզի տալու այդ հույսի և լույսը, որ այս գոդորածները խորքի մեջ նախաջաշակներ են Աստծո մեծ այդ դատաստանի, որ տեսեք Աստված ինչպես իր ողորմությամբ և կտությամբ գուկա մեզի ներկայացնելու և ասելու պիտի գոդորվիս, քո այս սրանցիդ համար պիտի գոդորվիս, և սակայն պիտի կա ժամանակ, որ պիտի վերադարձնեմ քեզ։ Տիրոջ դատաստանը Եդոմին, իսկ գալով Եդոմին, որ կհպարտանար իր իմաստությամբ և հանճարով, այդ բոլորը պիտի գործվին, որովհետև անոր վրա Աստծո դատաստանը պիտի հասնի։ Տիրոջ դատաստանը կրնա լալ, որ ուշանա, ինչպես հաճախ մարդիկ կգարձեն, որ ուշացած է, կամ ուշանա, կամ պիտի ուշանա։ Չնայած այդ ուշացումը սակայն Արաքյալը կներկայացնե, Պողոս Արաքյալ կներկայացնե, որպես լավագույն առիթ, Աստծո ամբերատարությունը։
Այդ մեծ դատաստանի մասին է, եթե ուշացած կգարձեն մարդիկ, կամ պիտի ուշանա եթե։ Այլապես, ահա անոնք, որ փաժակը խմելու բարդավոր չէին, անշուշտ է պիտի խմեն, իսկ թուն, որ բոլորովին անպատիժ պիտի մնաս, ընդհակառակը անպատիժ պիտի չմնաս, հապա անպատճառ թունալ պիտի խմես։ Ովքեր է, որ պետք չէր խմեին, իր ժողովուրդը պետք չէր խմեր, բայց խմեց։ Ինչու խմեց, որտև հնազանդ չեղավ Աստծո պատվիրանին, որտև հավատարիմ չգտնվեցավ Աստծո այդ կաբին, եթե իր ժողովուրդը խմեց, առավել ևս պիտի խմեն անոնք, որ ընդհանրապես ճշմարիտ Աստված ճանաչողության մեջ չեն։ Բայց դարձյալ չառնենք որպես բացասական, ժխտական հորի իբրև արտահայտություն, այլ առնենք որպես առիթ ապաշխարության։ Այսօրվան իրավիճակը պատկերացուցենք։ Այսօր երկիրներ կան, պետություններ կան, որ ամբողջ մարդկային պատմության ընթացքին նույնպիսի պետություններ եկած ու անցած են, կործած են, իշխած են, դիրապետած են, բռնություններ, անիրավություններ, անբարշտություններ, հոխորտանքներ, հմարտություններ, այս բոլոր երևույթները ունեցած են։ Եվ այսօր ալիմիջայլոց նույն պատմությունն է, որ կշարունակվի հաջող կսենք, չէ։ Պատմությունը ինքզին կգրտնե, ինչպես անցյալին նաև այսօր։ Բայց այդ գրտնությունը սակայն ինչպես առնել, բար սովորական գրտնություն, որ կնմանի օրինակ, ինչպես ամեն առավոտ արևը կծակի։ Հաջորդ տարիներուն ալ պիտի ծակի, տակամին տարիներ պիտի կան եւ այդ արևը պիտի ծակի կսենք հաջող։ Բայց այս բարակեն այդպես չէ։ Պատմությունը եթե թեկուզ ինքզին կգրտնե, առաքյալը ինչ կսորվեցնե։ Անցյալի եղած դեպքերը, եթե այսօր ալ կպատահին, օրինակ վերցնենք այդ բոլորեն, որ այսօրվան պատահածը խորքի մեջ գրտնություն չէ, այսօրվան պատահածը առիթ է, առիթ, ապաշխարության առիթ է, զասված փնտրելու գտնելու առիթ է, մեղքերու կավություն և տողություն խնդրելու առիթ է, խոստովանելու առիթ է, որ մենք հերացանք քեզ մե, մենք խոտորեցանք, մենք հնազանդ չմնացինք, մենք հավատարիմ չհանք, մենք ուրիշ աստվածներու հետ եկացինք, մեր հբարությունը, մեր գիտությունը, մեր ուսմունքը, մեր հարստությունը, մեր ինչքերը, մեր աչքերը գուրցուցին, մեր հոգիները փագեցին, որ մենք չկարենանք քեզ փնտրել եւ գտնել, որտեղ մեր այս հոգիները քեզի կգարոտին, ինչպես եղջերուն ճուրի կպապակի, այնպես ալ հոգիս անցս քեզի կպապակի ով Աստված կսես ամուս երկուն։ Դիրոջ դատաստանը Դամասկոսին, ահա Դամասկոսի վրայով մարգարեություն, որում նաև պիտի հասնի Աստծո դատաստանը, ինչպես լքվեցավ Երևելի քաղաքը, ուրախության քաղաքը, ահա այս բոլորը գրնան բադային ագնթարթի մեջ, ինչպես պիտի սե Քրիստոս ամիտ հարուստին արագով, որ քո ավարտը դիգավ ագնթարթի մեջ։ Մարդիկ իմիջայլոց փորձեցին, եւ ինչու՞ չէ նաեւ կարելի է այդպես նկատել, որ մարգարեություններ, որ վերջի շրջանին բադահեցան, օրինակ Հալեբի բարակային, Սուրիո բարակային, Դամասկոսի բարակային, եւ ընդհանրապես երկիրներ, որոնք իրավես այսօր կոտորածի մեջ են, ամբողջ դարաձաշրջան պատերազմի մեջ են, դեղմը իսկական պատերազմ, ուրիշ տեղը դնդեսական պատերազմ, ուրիշ տեղը միտքերու պատերազմ, ուրիշ տեղը հարստության պատերազմ, ամեն տեղ պատերազմի մեջ է։ Եվ հետո ինչ, գա ավարդա այս բոլորին, այո գա ավարդա այս բոլորին, և ինչ այդ ավարդը, դիրոջ դատաստանը, և ինչպես տեղի ունեն այդ դիրոջ դատաստանը, իր քարուստով, որ կգոչվի Քրիստոսի երկրորդ գալուստը։ Ուրեմն այս հատվածները ինչ կուկան հիշեցնելու, թե որքանով պատրաստ ենք այդ երկրորդ գալուստին։ Եվ այդ երկրորդ գալուստը սիրելիներ ագնթարթ է։ Նույն այդ երկրորդ գալուստի մասին Քրիստոս խոսեցավ, որտեղ ինքն է եկողը, որպեսզի իրենիները անգիտակ չլան,
որպես իրենիները այսպես անորոշության մեջ չմնան։ Եվ ինչը սա, արթուն եղեք, պատրաստ եղեք, որովհետև չեք գիտեր, որ դանուդերը երբ պիտի գա։ Դանուդերը ինքն է, մենք ծառաներն ենք, սպասողներն ենք։ Վայ այն ծառային, երբ դանուդերը գա, իր ծառան քնացած գտնե։ Երանի այն ծառային, որ երբ դանուդերը վերադառնա, իր ծառան արթուն եւ պատրաստ գտնե, պատրաստ ծառայելու։ Վայ այն ծառային, որ գուտե գխմե գքինովնա գքնանա, եւ դերը գուքա դանուդերը գուքա եւ այդ ծառան քնացած կտեսնե։ Եվ հետեւաբար սիրեներ, այս հատվածները բարձավես իբրև գիտություն, դեղեցություն, անցյալին դրված պատկամներ այդպիսին չեն, որ մենք ուսումնասիրենք։ Զարմանալիորեն այս պատկամները այսօրվան իրավիճակին, մեր կյանքի այս տրվածքին հատուկ պատկամներ են, որ կփոխանցվին։ Եվ ավարտին գիտեք ինչ կսե, Երանի անոր, որ լսելու ականջ ունի, ով որ լսելու ականջ ունի, թող լսե, որ հոգին, այսինքն Սուրբ Հոգին, ինչ կսե։ Որտեղ այս նույն պատկամները, այո, միգուցե ոչ փառացի դարացի, բայց երբ որ հայտնություն Հովանու գիրքը կգարտակ, որ այնտեղ ալ մարգարեություններ են, երբ որ 7 եկեղեցիներուն 7 պատկամներ գուղե, պատկամին դերը, որ այս բարակային Հիսուս Քրիստոսն է, որտեղ ինքն է թադավորը, ինչ կսե։ Դժգոհություն ունիմ կսե քեզի հանդեպ, որտեղ քու մեջդ այսպեսի մարդիկ կան։ Դժգոհություն ունիմ քեզի հանդեպ, որտեղ քու սերդ առաջվան նման չէ։ Դժգոհություն ունիմ քեզի հանդեպ, որ դու կհպարտանաս քո այդ ունեցվածքովդ։ Այսօր այդպեսի չէ, այդպեսին է։ Այդպեսին է։ Այսօր մեր կյանքերում մեջ կան երևույթներ, որ պետք չէ լան, շատ են։ Այսօր կան մեր կյանքերում մեջ մարդիկ, ոչ անպայման մարդ, վիճակներ, խորհուրդներ, մտածումներ, որոնք պետք չէ լան, բայց կան։ Այսօր ով պետք է լա, Հիսուս Քրիստոսի ներկայությունը, բայց չկա։ Չկա։ Եղան բարականեր կամ պիտի գուքան այնպիսի բարականեր, ուր մեր սերը փոխված է Քրիստոսի նկատմամբ։ Այո։ Մենք շատ ուրիշ բաներ սկսացինք սիրելու։ Արտաքին երևույթներ, վայելքներ, հագուստ կապուստ, հարստություն, գիտություն, հանջար։ Եվ այդտեղ այդ բոլորը բայց կարևոր են։ Այո, բայց առաջնահերթ չեն, անոնք միջոցներ են, նպատակը չեն։ Եվ այս է մեր ունեցած դժվարությունը իբրև մարդ, որ մենք դեղերը փոխած ենք, միջոցը վերածած ենք նպատակին, նպատակը վերածած ենք միջոցի։ Եվ այդ օրամարալ հստակորեն գսե Քրիստոս, դժգոհություն ունիմ, ազդարարություն է որ կգարտա, գսե սրբակրետ ու քեզ, այլապես շուտով գուքամ, եւ այդ ջրակարանդ դեղեն կվերցնեմ։ Սարսափեցնող է պատկերը, բայց եւ այնպես ըսկաստացնող է, արթնցնող է, որ քիչ ու մեր այս թմբիրեն, մեր այս թմրած վիճակեն արթնանք, ըսկաստանանք, ինչպես 10 հույսերու բարակային քնացած էին, քնացած։ Եվ երբ որ լսեցին ցայնը, ամիջապես արթնցան, բայց արթնալը ինչ օգուտ, երբ որ հավելյալ ցետ շունինք, վար բահելու, լուսավորելու մեր ջրակները, մեր լապտերները, այլապես պեսան եկավ, հարսնարան մտավ, իր հետ մտան միայն անոնք, որ հավելյալ ցետ ունեին։ Եվ թուրը փակվեցավ, եւ անոնք, որոնք չունեին, դուրս մնացին։ Թուրը թագեցին, բաց մեզի, սավ ես ձեզ չեն ճանչտի։ Սրեներ, աղասիկ լավակույն արիտն է, ասուզմ է խնդրելու և ասելու, դուր մեզի շնորհքը, ողորմությանպդ և կտությանպդ,
նայե մեզ, ները մեր մեղքերը։ Եթե մինչև այսօր, մինչև այս պահը արիթ չէինք ունեցած, զղջալու, խոստովանելու, անդրադառնալու, վերաթարնալու քեզի, դուր մեզ հիմա արիթը, ավազակին նման, հիմա, այս պահում, նայելու քեզի և քեզ մեր խնդրելու, և ասելու, ները մեր մեղքերը, և հիշե մեզ, և որ ուկաս արկայությամբ։ Եվ վերջին հատվածները գետարի ցեղին և հասո քաղաքի Դատաստանը, գետարի ցեղը ընդհանրապես Իսմայելի սերունդեն սերած քնչուներն են, բեդուներն են, վրաններում տակ ապրողներն են, անոնքալ ենթակա պիտի ելան Աստծո ծրագրին, որ կպատրաստվի։ Ահա գոչ կնե գարձեք Նաբուկոդոնոսոր թագավորին, թե ելիր քնա հարցագիր ու գոդորե ու ունեցածը հապշտակե։ Զարմանալի է այս արտահայտությունը ու մանավանդ դրված պատկամը, որ գարձեք անհարիր է ամբողջությամբ Աստվածաշունչի թրվածքին, որտեղ հաջող մեր սպասումը եւ ակնկալությունն է, որ դերը ինք որ բարին է, ինչպես նաեւ կրնա այսպիսի թելադրություններ կամ ծրագիրներ ներկայացնել եւ օգտագործել Նաբուկոդոնոսորը, որ հարցակի եւ գոտորե։ Բայց այս բոլորի մեջ պետք է տեսնել Աստծո ծրագիրը, ոչ որպես բարձրապես գոտորած, այլ որպես գոչ ահազանգ ապաշխարության, այլ խոսքով թարս դեպի ճշմարիտ Աստված պաշտություն։ Որովհետև այն ցեղերը եւ ազգերը, որոնք կապրեին օդար ճասվածություններ պաշտելով, հիմա գսե արիթն է, որ անոնք եւս անդրադառնան, ճանչնան ճշմարիտ Աստվածը եւ անոր պաշտեն երկրպագություն ունեն։ Եվ ճիշտ այս էր թերը եւ բարդականությունը Իսրայելի ժողովրդին ըլլալու Աստծո վգան, ըլլալու Աստծո խոսնակը այդ ժողովրդի կյանքի մեջ, այդ ցեղերու կյանքի մեջ։ Եվ փոխանակ խոսնակը ըլլալու ընդդակարակը ինք է, որ ընդօրինակեց անոնց կենցաղը, անոնց ապրելակերպը, ինչ որ նաև Աստված այդ դատաստանը սկսավ իր իսկ տունեն։ Եվ ի վերջո դիրոջ դատաստանը եղամին ըստ մասնակետներու եղամը կջանցվի որպես Պարսկաստանը, որ ինք եւս իր բաժինը պիտի ունենա Աստծո դատաստանին, որմե հետո եղամի բարակային ալ քերուտենե պիտի դարձնե գսե զորքերու դերը։ Տեսեք, ոչ թե միայն գոդորած, այլ նաև արիթ բրկության։ Գոդորածը արիթ ապաշխարության վերադարձի, որպեսզի վերադարձով Աստված ինքը բրգե, որտեղ այդպես կխոստանա դերը։ Եթե զղջացիր, խոստովանեցար քո մեղքերդ, ես քեզ կսե դերը ցյունեն ավելի ջերմակ պիտի ընեմ։ Ինչու՞, որովհետև ես չեմ ուզեր գսե մեղավորին մահը, այլ ուզեմ անոր թարցը եւ բրկությունը։ Ոստի եկեք այսօր այս նույն պատմությունները, ինչ որ գարտացինք այսօր, գիտեք ինչ ուրեք, բարձավես անունները փոխենք, Մովաբի դեղ տնենք այսօրվան ոյ մեկ երկրի մանունը, բղշտացիներու դեղ տնենք ոյ մեկ ցեղախումբի մանունը, Եղամին դեղ տնենք ոյ մեկ ուրիշ երկրի բերության անունը, թերը եւ դեղը։ Եվ խորքի մեջ նույն պատկամն է, որ գուղվի այսօր մեզ յուրա կանչուրի։ Եվ հետապար ինչ ընեն, ինչպես որ անցյալին հարցուցին, երբ որ Հիսուս կքարոզեր, երբ որ աշակերտները քարոզեցին, լսողները ասին, լավ հիմա ինչ ընենք, Պետրոս Արաքյալը գսե, ապաշխարեցեք, դարձի եկեք, ինչ որ գնեինք, թողենք այնտեղ եւ վերադառնանք առ Աստված։ Որտեղ սիրելիներ, ժամանակները կարճ են, ժամանակները չար են, եւ առավել ևս ժամանակները կարճ են, ակնթարթ է, ակնթարթ, աչք բանալ քոցելու պես, հաճախ մեր աչքերը կթարթեն, չեն գալ անդրդառնալ, այնքան արագ են, որ չեն անդրդառնալ հաճախ, եւ այդպես ադեղի ունենա Քրիստոսի երկրորդ քանուստը։ Այս բոլորը չեն բաղցներ ու պետք չէ բաղցնեն, ինչու, որտեղ Արաքյալը գսե, հոնոր որ սերգը, հոն վախ խոյություն չունենար։ Եթե Աստված ինք սեր է,
եւ այդ սերը իմ գողքիս ունիմ, իմ մեջս ունիմ, անով գարաչնորտվիմ, Արաքյալը գսե ով կրնա մեզի հագարակ գենալ։ Եվ երբ որ այդ սեր ունիմ, ես չեմ բախնար, ընդհակառակը սիրով կապված սպասում ունենամ, ակնկալություն ունենամ, անոր քալուստին պատրաստվելու համար ու մանավանդ խնդրելու իր մե, որ դուր ինձի համբերություն, դուր ինձի իմաստություն, դուր ինձի ուժ եւ կարողություն, որպես այս բարի պատերազմը պատերազմի, որպես ես կարենամ հավատքս բահել, որպես կարենամ այս ընթացքը իր ավարտին հասցնել եւ արժանի ելալ արտարության բսակի։ Աղոթենք, որ Տերը ինք ողորմած նասված իր գտությամբ, իր սիրով, իր խաղաղությամբ ընդունի մեզ մեր յուրաքանչյուրը, լսե մեզ մեր յուրաքանչյուրի աղոթքները եւ ինչու՞ չէ նաեւ իր կամքին եւ իր սիրուն համացայն նաեւ մեզ արժանի դարձնե երկնքի արքայության ճանապարհության։ Աղոթենք։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի իվերամեր, իդվե եւ իքիշերի, ինստիլի դան իգնալի ճանապարհ, ինընչել եւ իհարնել, զիմ երբեք սասանեցած, եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս։ Ամեն։ Սիրելիներ, հիշեցնեմ, որ քիչ մի հետո ժամը 8:30 մինչև 9:30 կրեթե չմոռնանք ամսվան առաջին երկուշաբթի օրվան աղոթքի երեկոն։ Դակավին մենք թիմադեդրի Facebook-ի ջամփով է, որ այդ աղոթքը պիտի ունենանք, առաջ ասված հույսով, որ հարաճիգա մույս ամիսներուն կարելիություն ունենանք անցամբ ներկա լալու Աստծոյն մեջ այդ աղոթքը ընելու համար։ Բայց քանի դակավին ժամանակներ այսպիսին են, հոգ չէ թե ինչպիսին են այդ պայմանները, բայց մենք ամեն մեկ արիթ օգտագործենք, թեգուզ թիմադեդրի ջամփով, Facebook-ի ջամփով, ինչ միջոցներով արիթ օգտագործենք մեր աղոթքները խունգի նման բարձրացնելու առասպած։ Հետևաբար չմոռնաք ժամը 8:30-ին, այսինքն գրեթե քանի մը ժամանակ հետո պատրաստ ենք այդ աղոթքին, աղոթելու մեր հոգիներու բրգության, աղոթելու մեր հարազատներուն, մեր ազգականներուն, աշխարհի խաղաղության, հիվանդած բժշկության, ընչեցելով արքայության, սկավորներու մխիթարության համար։ Թող յուրաքանչյուրիս աղոթները լսելի եւ ընդունելի լան առաստած։ Աստված ձեր բոլորին